Սեպտեմբերի 13-ին Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը Մայրաթոր Սուրբ Էջմիածնում հյուրընկալեց Ֆրանսիայից ժամանած ուխտավորների խմբին։ Նրանց ուղեկցում էր Ֆրանսիայի հայոց թեմի առաջնորդ Վահան եպիսկոպոս Հովանիսյանը։ Ֆրանսահայ ուխտավորները Հայաստանում էին իրենց թեմի առաջնորդական ընդհանուր փոխանորդ Գրիգոր Աբեղա Խաչատրյանի վարդապետական թեզի պաշտպանության առիթով։ Երեք ներկա էին եղել թեզի պաշտպանությանը, այսօր վեհապար հայրապետի օրհնությունը ստանալուց անմիջապես հետո մեկնելու են Օշական գավազանի տվչության հանդիսավոր արարողությանը մասնակցելու համար։ Խումբով եկած ենք մենք, գլխավորապես Փարիզի շրջանեն, աջակցելու մեր հարսուպին, աղոթելու հարասված, որ աստված օգնեն և հաջողություն բարգեւի հարսուպին, և ուրախ եմ ասելով, շատ հիանալի ձևով մը պաշտպանեց հայր Գրիգոր III իր թեզը, ձապահորությամբ թիմավորեցին իրեն։ Հայրապետը նկատեց, որ մեծապես գնահատում է նրանց նվիրվածությունը հայոց եկեղեցուն և նրա սպասավորին։ Դա խոսում վկայությունն է այն բանի, որ հովական ծառայության ընթացքում նորընտավարտապետն արժանացել է իր համայնքի համակրանքին ու սիրուն։ Նորին սրբությունը քաջածանոթ է Ֆրանսիայի հայոց թեմում առկա դժվարություններին, սակայն լիահույս է, որ Աստծո կամոք կհաղթահարվեն դրանք։ Ֆրանսիայի հայոց թեմը Ռուսաստանի Դաշնության 2 և Ամերիկայի Միացյալ Նահանգների 2 թեմերից հետո 5-րդն է իր մեծությամբ, ասաց նա։ Իր ցանկությունն է այն տեսնել որպես կայուն ու բարգավաճ հայապահպան օջախ։ Քանի որ մարդիկ առավել առաջնահերթ են գտել սիրելի հոգևորականին զորակցելու և ուրախությունը հավելելու համար գալ Հայաստան, նշանակում է իրենց համար կարևոր է այդ հոգևորականի ամենօրյա ներկայությունը իրենց հոգևոր կյանքից ներս, ասաց վեհապար հայրապետը։ Նա ներկաներին խոստացավ, որ մինչև նոր տնօրինությունը նորընտա Գրիգոր վարդապետ Խաչատրյանը կշարունակի իր հոգևոր ծառայությունը Ֆրանսիայի հայոց թեմում։ Վեհապար հայրապետը հույս հայտնեց, որ ամենօրյա հովական ծառայությունը խոչընդոտ չի լինի, որ հայր Գրիգորը շարունակի զբաղվել գիտական ուսումնասիրությամբ։ Լիաննա Չիչակյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։